Մարզպետ ինչով էր պայմանավորված Ձեր նշանակումը։ Այսինքն ինչով էր պայմանավորված։ Դե առաջարկել են, ես համաձայնվել եմ։ Նախկին մարզպետի հետ էլ շատ լավ հարաբերություններ ունեմ։ Նախկին մարզպետի աշխատանքը ինչով չէր գոհացնում, Ես ինչ իմանամ, ինձ եք հարցնում։ Ինձ Ձեր հետ քննարկում չի եղել։ Դե ես որպես համայնքապետ շատ գոհացրել է ու շատ մտերիմ հարաբերություններ ունեմ ես մարզպետի հետ նախկին։ Որպես մարզպետ Դուք ՔՊ-ի հետ եք հիմա ճանապարհ անցնում։ Ձեր հայրը 4 տարի արդեն ՔՊ-ի հետ ճանապարհ եմ անցնում։ 4 տարի է ես համայնքի ղեկավար եմ։ Ձեր հայրը հանրապետականի հետ էր, հա, ճանապարհ։ Սա ինչպես է ստացվում այս քաղաքական տարբեր ուղղությունները, հաշվի առնելով որ երբեք կուսակցական ոչ մի չեմ եղել եւ ունեմ ես իմ քաղաքական հայացքները։ Որը տարբերվում է ձեր հոր քաղաքական հայացքներից։ Հիմա կուսակցական եմ իհարկե։ Դուք կարծում եք, Իհարկե կիսում եմ։ Դուք կարծում եք, որ սահմանազատմամբ հնարավոր կլինի Ջերմուկի օկուպացված տարածքներն ազատագրել։ Կարծում եմ, որ այո։ Պարոն Արսենյան, ձեր հայրը, որ նախկինում ՀՀԿ-ական պատգամավոր էր, հիմա ՔՊԱ-ական, դուք այդտեղ դիսոնանս չեք տեսնում, ոնց է որ ձեր հայրն էլ է կիսում Նիկոլ Փաշինյանի։ Իհարկե։ Ինչ իմանամ ինչու, ինչ նշանակում ինչու։ Նախկինում երբ չէր կիսում։ Սարգսյանի ժամանակ ինչու չէր կիսում։ Լավ, արդեն այնց հարցեր եք տալ, դրա համար ես բան եմ անում, էլի, խնդրում եմ ձեզ։ Ամեն հինգշաբթի հանդիպելու ենք նույն տեղում։ Հենց արեք, որ ես էլ հավեսով բան անեմ, էլի։ Լավ եղեք։ Լավ եղեք, հայտնված ադրբեջանցի։